Ղեկավար Կարեն Կարապետյանը կառավարությունում հայտարարեց, թե չպետք է արջի ծառայություններ մատուցել կամ տեղեկություններ, որ գերատեսչությունների ղեկավարները լցված են արդեն կուսակցական աշխատանքներով։ Ձեր կարծիքով սա ձեզ վերաբերում է, որքանով էր վերաբերում, այսինքն դուք կուսակցական բաում էր վերաբերվում։ Պետք է հարցնենք պարոն Կարապետյանին, բայց ես կարծում եմ դավակի հորդու էր, որպեսզի նախապես, քանի որ մենք թևակոխելու ենք նախընտրական ժամանակահատված, որպեսզի ա չլինի անհարկի չարաշահումներ, որ ինչ-որ մեկը փորձի դա օգտագործել և ի վնաս լինի, ոչ թե ի նպաստ լինի որևիցե կուսակցության, այլ դա շատ ավելի վատ կա, որովհետև դա արգելվում է վարչական ռեսուրսները օգտագործել այդ նպատակին, դրա համար այդ օգտվում է, որպեսզի նախապես այդպիսի բաներով չզբաղվում։ Ես կարծում եմ, որ ֆինանսական նախարարությունը դա չէ լինի։ Դուք այսինքն ձեր գերատեսչության աշխատողներին չեք հորդորում գնալ ՀՀԿ-ի օպտին քվեարկել, թե անհետ մեր կուսակցությունը դեպի նպատակահարմար, որ ես պետք է դադարեցնեմ միաժամանակ իմ գործունեությունը, որ այո, եւ պետք է անցնեմ քուսակցական գործողության, դա կամեն եւ դալինելու է հրապարակային, վստահ եմ, որ դու դրա մասին։ Ինչ ձևերով եք ինչ ձևերով եք փորձել ձայներ բերել, պարոն Արայման, ինչ երեք ես իմ աշխատանքային սենյակը լքել եմ երեկոյան ժամը 11-ին։ Ոնց չի գե դեպքում հարգանք, եթե չեք զբաղվել։ Որովհետեւ ՀՀԿ-ն քաղաքական, որովհետեւ ՀՀԿ-ն քաղաքական պատասխանատվություններ ստանձնել, կառավարելու այս։ Իսկ ինչ մեթոդով եք ձայներ բերելու, համոզելու, որ մարդիկ ընտրեն ՀՀԿ-ն, եթե ձեզ ասեմ պետք է զբաղվեք քարոշությամբ։ Ինչ եք ներկայացնելու։ Այն աշխատանքը, որը որ մենք իրականացնում ենք, որից մեկը ես օրինակ այսօր զեկուցեցի գնումների մասին օրենքից բխող 168-ի որոշման կարգում փոփոխություններ։